Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հանրապետության հրապարակ են մտնում զինված ուժերի բոլորովին վերջերս կազմավորված անօդաչու թռչող սարքերի զորքերի ստորաբաժանումները, զորքերի պետ, արիության մեդալակիր գնդապետ Կորյուն Փիլիպոսյանի գլխավորությամբ։ Գերժամանակակից անօդաչու թռչող սարքերով համալրված այս զորքերը մարմնավորում են զինված ուժերի տեխնոլոգիական բացարձակ գերազանցությունը։ Նրանք յուրային զորքերի խելացի վահանն ու սուրն են և ապահովում են երկնքի կատարյալ վերահսկողությունը առավելագույն արդյունավետությամբ։ Անօդաչու թռչող սարք «Կայծակ»։ Այս թեթև սարքը նախատեսված է շարժական և անշարժ նշանակետերի խոցման համար։ Ունակ է թիրախներ խոցել մինչև 17 կիլոմետր խորությամբ։ Անօդաչուն իր փոքր չափերով, սակայն բարձր մանևրությամբ ինտեգրվելով հատուկ նշանակության ստորաբաժանումներում, հարկ եղած դեպքում կիրառվում է պայմանական հակառակորդի դիվերսիոն ներթափանցումը հետ մղելու համար։ Հաջորդը հայրենական արտադրության Air Worker ընկերության AW5R անօդաչուն է։ Այն նախատեսված է օդային լուսանկարահանում իրականացնելու համար։ Ունակ է գործել 30 կիլոմետր շառավղով։ Այն արդյունավետ միջոց է քարտեզագրման, ինչպես նաև հատուկ նշանակության խնդիրների կատարման համար։ Իր զանգվածաչափական փոքր բնութագրերի շնորհիվ աննկատ է պայմանական հակառակորդի ռադիոլոկացիոն համակարգերի համար։ Շահագործման տեսանկյունից դյուրին է և պարզ։ Տարբեր տեսակի անօդաչուների ներդրումը զինված ուժերում կարող է զգալիորեն նպաստել անօդաչու թռչող սարքերի զորքերի մարտական հնարավորությունների բարձրացմանը, ինչպես նաև պայմանական մարտական գործողությունների արագ փոփոխվող իրավիճակներում կաջակցի հրամանատարությանը՝ կայացնելու առավել նպատակային ու ճշգրիտ որոշումներ։ Ներկայացնում ենք հայրենական արտադրության Aerodynamics ընկերության Մեղու 5 անօդաչու թռչող սարքը։ Մեղու 5-ը նախատեսված է պայմանական հակառակորդի զրահապատ տեխնիկայի և կենդանի ուժի ոչնչացման համար։ Կարող է թռչել 90 կմ/ժ արագությամբ։ Ունակ է խնդիր կատարել 40 կմ շառավղով։ Միջոցը համալրված է արհեստական բանականության տարրերով, որոնք նախադրյալներ են ստեղծում պայմանական մարտադաշտում արագ կողմնորոշվելու և նշանակետերն արդյունավետ խոցելու համար։ Համակարգի կազմում կարող է օգտագործվել վերահաղորդման կայան, ինչը հնարավորություն է տալիս խնդիրները կատարել առավելագույն արդյունավետությամբ և շահագործող անձնակազմի կորստի նվազագույն ռիսկով։ Անօդաչու թռչող համակարգերի կիրառման ժամանակակից գաղափարի ներդրումը, որը ներառում է դրանց շահագործումն արհեստական բանականությամբ և հարվածային անօդաչու թռչող սարքերի խմբային կիրառմամբ, կարող է էականորեն փոխել պայմանական մարտական գործողությունների ընթացքը։ Սկարիֆ ընկերության հայրենական արտադրության SPM-1 անօդաչու թռչող սարքը նույնպես նախատեսված է օդային լուսանկարահանման, քարտեզագրման և հատուկ նշանակության խնդիրների կատարման համար։ Կարող է զարգացնել մինչև 80 կմ/ժ արագություն, խնդիր կատարել 50 կմ շառավղով և 6000 մետր բարձրության վրա։ Այս անօդաչուի միջոցով ստացված լուսանկարները առանց որևէ հատուկ տեխնիկական միջոցների կիրառման շատ կարճ ժամանակահատվածում վերածվում են բարձր ճշգրտության քարտեզի, ինչն էլ իր հերթին հնարավորություն է տալիս դուրս բերել ճշգրիտ կոորդինատներ և այն փոխանցել խոցում իրականացնող ստորաբաժանումներին։ Վերթիռն իրականացվում է ռետինե մեկնարկիչով, իսկ վայրէջքը՝ անկարգելով։ Շահագործման տեսանկյունից շատ պարզ և արդյունավետ միջոց է։ Բանակի պաշտպանունակության բարձրացման համար կարևոր նշանակություն ունի ինչպես զինված ուժերի անօդաչու թռչող սարքերի ստորաբաժանումների համալրումը գերժամանակակից նմուշներով, այնպես էլ հայրենական ռազմաարդյունաբերության համահունչ և շարունակական զարգացումը։ ULV Lab ընկերության հայրենական արտադրության UL 350-ը նույնպես կիրառվում է օդային լուսանկարահանում և տեսանկարահանում իրականացնելու համար։ Այն անընդմեջ կարող է օդում լինել մինչև 7 ժամ 6000 մետր բարձրության վրա և թռիչք կատարել 100 կմ շառավղով։ Այն համալրված է ավտոնոմ էլեկտրասնուցման և ալեհավաքային համակարգերով, տարբեր նշանակության տեսախցիկներով, գիշերային և ցերեկային պայմաններում տարատեսակ խնդիրների կատարման համար։ Համակարգի վերգետնյա ղեկավարման կայանը շարժական է, որը նախատեսված է ինչպես անօդաչուների և դրանց կիրառման համար տարատեսակ բաղկացուցիչ մասերի, այնպես էլ շահագործող անձնակազմի տեղափոխման համար։ Անօդաչուն կարող է ղեկավարվել ցանցային եղանակով, ցանկացած անօդաչու թռչող սարքի ղեկավարման կետից, ինչը հնարավորություն է տալիս ապահովելու անօդաչուի ղեկավարում հանրապետության ամբողջ տարածքով։ Հաջորդը Դավարո ընկերության հայրենական արտադրության հետախուզահարվածային Դև 1-1 անօդաչուն է։ Այս սարքի նպատակն է հայտնաբերել թեթև զրահապատ և ոչ զրահապատ տեխնիկաներն ու ոչնչացնել դրանք։ Զարգացնում է 97 կմ/ժ արագություն և ունակ է խնդիր կատարել մինչև 50 կմ շառավղով։ Սարքի հիմնական առավելություններից են ժամանակի իրական պահին հետախուզություն իրականացնելը, նշանակետերը հայտնաբերելը և խոցելը, որոնք կարող են իրականացվել ինչպես ավտոմատ, այնպես էլ օպերատորի թիրախավորմամբ։ Հետախուզահարվածային այս անօդաչուի վերթիռն իրականացվում է ռեակտիվ մեկնարկիչով, ինչն էապես կրճատում է հաջորդ անօդաչուի նախապատրաստման և մեկնարկի տևողությունը։ Իր զանգվածաչափային տվյալների շնորհիվ այս անօդաչուն կարող են կիրառել ցանկացած զորատեսակի ստորաբաժանումներ։ Ժամանակակից տեխնոլոգիաների զարգացումը մեծ ազդեցություն է ունեցել ռազմական ոլորտի վրա։ Այդ փոփոխությունների կարևոր բաղադրիչներից են անօդաչու թռչող սարքերը, հատկապես հետախուզահարվածային անօդաչուները, որոնք համատեղում են հետախուզության և հարվածային գործողությունների հնարավորությունները։ Հրապարակում է հայրենական արտադրության Դև 3-1-ը, որն ի տարբերություն Դև 1-1-ի նախատեսված է վերգետնյա ստացիոնար նշանակետերը խոցելու համար։ Այս անօդաչուի մարտական մասը բեկորաֆուգասային կումուլյատիվ է։ Խնդիր կարող է իրականացնել մինչև 150 կմ հեռավորության վրա։ Անօդաչուի վերթիռը նույնպես իրականացվում է ռեակտիվ մեկնարկիչով։ Մեկնարկից հետո ամբողջ թռիչքն իրականացվում է ինքնավար, նախապես հայտնաբերված կամ լրահետախուզված նշանակետերի խոցման համար առանց օպերատորի միջամտության։ Հավելյալ հնարավորություն է ստեղծվում շատ կարճ ժամանակում կատարել բազմաթիվ մեկնարկներ և շահագործող անձնակազմի անվտանգության համար ապահովել բարենպաստ պայմաններ մեկնարկի վայրն արագ լքելու համար։ Հարվածային անօդաչուները դարձել են ժամանակակից ռազմական գործողությունների անբաժանելի մաս։ Նրանց զարգացումը շարունակվում է՝ ներառելով ավելի առաջադեմ տեխնոլոգիաներ։ Կանխատեսվում է, որ ապագայում դրանց ազդեցությունը պայմանական ռազմական գործողությունների վրա առավել կմեծանա։ Դև ընտանիքի հաջորդ նմուշը հայրենական արտադրության հետախուզահարվածային Դև 3 անօդաչու թռչող համակարգը նախատեսված է հետախուզության իրականացման և տարբեր տեսակի նշանակետերի հայտնաբերման ու ոչնչացման համար։ Կարող է առաջադրանքը կատարել 300 կմ հեռավորության վրա։ Ինչպես նախորդը, այս անօդաչուի մեկնարկը ևս կատարվում է ռեակտիվ մեկնարկիչով։ Այն Դև 3-1-ի արդիականացված տարբերակն է և համալրված է ժամանակի իրական պահին հետախուզություն իրականացնելու, տեսազդանշանը և հայտնաբերված նշանակետերի կոորդինատները վերգետնյա ղեկավարման կայանին փոխանցելու համակարգերով։ Համակարգի ղեկավարման կայանը դյուրակիր է, ինչն ըստ անհրաժեշտության մեկնարկային կետերի արագ փոփոխման հնարավորություն է ընձեռում։ Հայրենական ռազմաարդյունաբերության և հայկական ինժեներական մտքի համատեղ աշխատանքի արդյունքում ստեղծված Դև 3 հետախուզահարվածային անօդաչու թռչող սարքը կարճ ժամանակում ինտեգրվեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Զինված ուժերի անօդաչու թռչող սարքերի զորքերի ստորաբաժանումները ներկայացնում են հակառադիոլոկացիոն որոտ մեկը։ Սա զորատեսակի սպառազինության այն տեսակներից է, որը նախատեսված է պայմանական հակառակորդի հակաօդային պաշտպանության համակարգերի ղեկավարման կայանների ոչնչացման համար։ Կարող է զարգացնել մինչև 220 կմ ժ արագություն։ Անօդաչուն տեխնոլոգիական ժամանակակից լուծումներից է և համարվում է ռադիոլոկացիոն համակարգերի ահն ու սարսափը։ Այն հնարավորություն ունի հայտնաբերել և խոցել գրեթե ցանկացած տեսակի ռադիոլոկացիոն կայան։ Վերթիռն իրականացվում է ռեակտիվ մեկնարկիչով։ Այս անօդաչուն ևս կարևոր դեր է խաղում ժամանակակից ռազմական գործողություններում, հատկապես հակաօդային պաշտպանության համակարգերի դեմ պայքարում։ Հիմնական առավելություններից են նվազեցնել պայմանական հակառակորդի ռադիոլոկացիոն հայտնաբերման համակարգերի հնարավորությունները և նպաստավոր պայմաններ ստեղծել յուրային ավիացիայի և անօդաչուների կիրառման համար։ Հաջորդ անօդաչու թռչող սարքը IDS ընկերության հայրենական արտադրության Շտորմ 320-ն է, որը նախատեսված է օդային լուսանկարահանում և տեսանկարահանում իրականացնելու համար։ Ուղղահայաց վերթիռ վայրէջքով այս անօդաչուի թռիչքի շառավիղը կարող է հասնել մինչև 120 կիլոմետրի։ Ուղղահայաց վերթիռ վայրէջքի հիմնական առավելություններն են ցանկացած վայրից առաջադրված խնդրի կատարումը, շահագործման պարզությունը և վնասվածքների նվազագույն ռիսկը, կարող է ծառայել նաև որպես կապի վերահաղորդիչ։ Անօդաչուի տեսախցիկը համալրված է նաև լազերային հեռաչափով, ինչը բավականին արդյունավետ միջոց է հրետանու կրակի կոորդինացման համար։ Իսկ ահա արհեստական բանականության տարրերով համալրված Մեղու 1 անօդաչու հարվածային թռչող սարքերը նախատեսված են պայմանական հակառակորդի տարբեր տեսակի նշանակետերը խոցելու համար։ Կարող են խնդիր կատարել մինչև 60 կիլոմետր շառավղով։ Կախված նշանակետի բնույթից, այս սարքը թիրախների խոցումն իրականացնում է թե մեկական մեկնարկով, թե պարսային սկզբունքով։ Այժմ ցուցադրվում են հայրենական արտադրության անօդաչու թռչող սարքերի նորագույն նմուշները։ Հրապարակում է Դավարո ընկերության հայրենական նորագույն արտադրության նմուշներից BIP 10 անօդաչու թռչող սարքը։ Այն նախատեսված է օդային լուսանկարահանման, տեսանկարահանման և հրետանու կրակի կոորդինացման համար։ Անօդաչուի թռիչքի շառավիղը կարող է հասնել մինչև 100 կիլոմետրի։ Այն համարվում է ժամանակակից հետախուզական միջոց, որը համալրված է տարբեր նշանակության պարագաներով։ Հրապարակում է ULV Lab ընկերության հայրենական արտադրության հետախուզության արդյունավետ միջոց UL 450-ը, որը երկարատև թռիչքային պաշարով միջին արագությամբ թռչող անօդաչու է, նույնպես նախատեսված է օդային լուսանկարահանման, տեսանկարահանման և հրետանու կրակի կոորդինացման համար։ Անօդաչուի թռիչքի շառավիղը կարող է հասնել մինչև 200 կիլոմետրի։ Հաջորդ առավել հզոր հետախուզահարվածային անօդաչուն Դավարո ընկերության հայրենական արտադրության Դև 4-ն է։ Հիմնականում նախատեսված է պայմանական հակառակորդի կենդանի ուժը ոչնչացնելու համար։ Գործողության շառավիղը ղեկավարման կայանից կազմում է 100 կիլոմետր։ Մինչ հարվածային բաղադրիչը գործի դնելը, անօդաչուն ինքնուրույն իրականացնում է հետախուզություն և համապատասխան նշանակետերի հայտնաբերման պայմաններում օպերատորն իրականացնում է ռմբանետում։ Դավարո ընկերության հայրենական արտադրության Դև Կ անօդաչու թռչող սարքը նախատեսված է 300 կիլոմետր հեռավորության 9000 մետր բարձրության վրա թռչող օդային նշանակետեր խոցելու համար։ Այն հակաօդային պաշտպանության միջոց է, պատրաստ է ոչնչացնելու պայմանական հակառակորդի միջին արագությամբ թռչող օդային նշանակետերը։ Այս անօդաչուի վերթիռը կատարվում է մեկնարկիչով, իսկ վայրէջքը՝ անկարգելով։ Որոտ 2 հեռահար հարվածային անօդաչուն, մնալով օդում 6 ժամ, իրականացնում է տարբեր հեռավորության վրա հայտնաբերված բազմապիսի նշանակետերի ոչնչացում։ Վերթիռն իրականացվում է մեկնարկային կոնտեյներից, ռեակտիվ մեկնարկիչով։ Մեկանգամյա օգտագործման միջոց է, համալրված է բազմաֆունկցիոնալ մարտական մասով, որը նախատեսված է ռազմավարական նշանակության նշանակետերի խոցման համար։ Համակարգի մաս կազմող շարժական ղեկավարման կայանը նախատեսված է ինչպես խնդիրների պլանավորման և կատարման, այնպես էլ շահագործող ու կիրառող անձնակազմի տեղափոխման համար։ Այս միջոցն արդյունավետ կիրառվում է ըստ անհրաժեշտության և նպատակի։ Հայաստանի Հանրապետության ռազմաարդյունաբերության կոմիտեի, զինված ուժերի և անօդաչու թռչող սարքեր արտադրող ընկերությունների միջև սերտ համագործակցության շնորհիվ ստեղծվել է յուրահատուկ տեխնոլոգիական լուծմամբ հագեցած անօդաչուներ։ Նմանատիպ անօդաչուները բարձրացնում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի առջև դրված խնդիրների կատարման, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի պահպանման և պաշտպանության արդյունավետությունը։ Եվ հրապարակ է մտնում անօդաչու թռչող սարքերի զորքերի հսկան, աղեղ ինքնաթիռային տիպի անօդաչու թռչող սարքը։ Երկարատև թռիչքային պաշարով բազմաֆունկցիոնալ այս անօդաչուն նախատեսված է հետախուզություն իրականացնելու, նշանակետերը հայտնաբերելու և ոչնչացնելու համար։ Աղեղի թևերի բացվածքը 18 մետր է, երկարությունը 8,5 մետր։ Կարող է թռչել 200 կմ/ժ արագությամբ, 28 ժամ տևողությամբ։ Ծովի մակարդակից կարող է բարձրանալ մինչև 8600 մետր։ Թռիչքի շառավիղը 2000 կիլոմետր է։ Պայմանական հակառակորդի ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներից պաշտպանված այս անօդաչուն ոչ միայն աներևույթ հետախույզ է, այլև ցանկացած պահի կայծակնային հարված հասցնելու զենք։ Անօդաչու թռչող համակարգը համալրված է հնարավոր բոլոր տեսակի, ինչպես հետախուզական, այնպես էլ հարվածային օգտակար բեռներով։ Ժամանակակից ռազմական գործողություններն անհնար է պատկերացնել առանց անօդաչու թռչող համակարգերի մասնակցության, որոնք արդեն իսկ հետախուզական, բազմաֆունկցիոնալ, հարվածային կարևորագույն միջոցներ են, ու այս անօդաչուների արդյունավետ կիրառումը շատ դեպքերում որոշում է ռազմական ընդհարումների ելքը։